а ես կօկտվեմ իմ հարցի վարողի իրավունքից հարցնելու պարոն վարչապետ հետևալ հարցն եմ ուզում տամ նոր նաև լրագրողներն էին այդ նմանատիպ հարցով դիմումինց այնուամենայնիվ թուրքերը մեր ճշնամիներն են թե ոչ շնորհակալ եմ հարցի համար հարգելի գործընկերներ ես անկեղծ ասած այս բանավեճը չեմ հասկանում ասենք է մենք ենք որ պետք է պատասխանենք այդ հարցին Այդ պատմությունը, vercel պատերազմը, վերջին իրադարձությունները, դա բերել են դա քննարկման առարկա, այլ չի, որ այո, թուրքերը, այո, ադրբեջանցիները մեծ ճշնամիներ են։ Իրանք էլ մեծ են ճշնամի համար, հարցը ուրիշ տեղ է, լավ, այս ճշնամությունը ի՞նչ են կանել ու Ես մարզերում ասում եմ, հետեւյալ բանաձևն եմ ասում, ասում եմ ինչքան մենք ենք համարում ծշնամի, այնքան մեծ են համարում ծշնամի։ Ինչքան իրանք ավելի շատ են մեզ համարում ծշնամի, այնքան ավելի շատ ենք մենք համարում ծշնամի։ Հարցը այն է, մենք ինչ պետք է անենք այս իրավիճակում։ Էն որ մենք փոխադարձաբար ծշնամի ենք եւ իրար ծշնամի ենք համարում։ Այդ ընթացք ես մեդիա կանցամ մեջ հարցեր են քննարկվում, որ չտա օրինակա թվում հարց ուրիշ տեղ ա մենք ինչ ենք անելու այդ ճնամության հետ մենք ինչ կանենք էսկալացնելու այդ ճնամությունը մենք ինչ գործելակերպ ենք ворթեգրելու մենք իրանք ենք ճնամի համար ու մրանց մենք հիմա էս կոնտեքստում եկենք պատասխանենք հարցին սա ինչան շնակում իրանք եւ մենք քնի ենք դնում որ իրանք մեզ ոչնչացնեն մենք իրանք սա ի՞նչ է Ես կարծում եմ, որ եմ, ոչ, մենք այսպիսի խնդիր պետքա չձևակերպենք։ Ոչ, չպետքա ձևակերպենք նման խնդիր։ Բայց իրենք էլ պետքա չձևակերպեն նման խնդիր։ Այստեղ չեն դներեք մենք չենք կարող միակողմանիորեն որոշել, որ իրանք ճշտամիտ չեն։ Բայց կներեք, իրանք էլ չեն կարող միակողմանիորեն որոշել, որ մենք ճշտամիտ չենք։ Կամ կամ մենք չենք Նույնիսկ փոխադարձաբար մենք չենք կարող որոշել, որ մենք ծշնամի ենք, որովհետև պատմականորեն մենք ծշնամի ենք։ Հարցը այն է, մենք ինչ ենք անում հետո։ Ինչպե՞ս ենք կառավարում այդ ծշնամությունը։ Կառավարում ենք այդ ծշնամությունը։ Որոշակի շրջանակի մեջ ենք դնում այդ ծշնամությունը, թե թողում ենք այդ ծշնամությունը դառնան կառավարելի։ Եվ այստեղ սրանից շատ տրիվիալ եւ կոնկրետ հարցեր են բխում։ Այսինքն մեր տարածաշրջանը Հավերշ պատերազմների տարածաշրջանն է։ Էս հարցին մենք պետք է պատասխանենք։ Էս որ պետություններ կան, որ իրար հետ չնամի են, բայց իրար հետ 10 տասնյակ միլիարդ դոլարների արևտրային շրջանառություն ունեն։ 10 տասնյակ միլիարդ։ Էդ ինչ էա թվում որ կներեք էլի։ Նույնիսկ Եվրոպայից կենտրոնում կան շրջանակներ, որ շրջանակներ, որ իրանք Հարևան երկրին համարում են ցնամի։ Նույնիսկ նույնիսկ ինտրուցիոններում այդ ուժերը ցայներ են հավաքում։ Այսօր այո երկրներ կան, որ ցնամի են համարում։ Իրար նկատмам երկրներ կան, որոնք ընդཐུպ տարածքային պահանջներ ունեն, բայց բայց արավտուրեն անում, զբոշաշրջիկներ են գնում գալիս, պաշտոնական մակարդակում այցեր են ունում, դիվանագիտական հարաբերություններ ունեն։ Պッチンը բոլոր գիտեն, որ իրար ճշնամի են։ Այդ հաշվադրությունը իրանց գիտակցության, ինքնության մեջ նստած է։ Բայց հարցը հետա. ի՞նչն շանակում մենք ճշնամի ենք այդ երկրի կամ ուրիշ երկրների բանով օրինակով վերցնենք, առանց Ա երկրի ժողովթամ արումա, որ Բ երկրի ժողթը ճշնամիա իրան։ Այդ նշանակումա, որ երբոր փողոցում իրար հանդիպում են, ցուրտ թվանք անում են իրար սփանո։ Կամ որ երրորդ երկրում են հանդիպում, ցուրտը թվանկա հանում են իրար սփանում, չէ? Քննարկման թեմանն են դի։ Մենք ճշնամի ենք, թե ճշնամի չենք։ Քննարկման թեմանն է, մենք ինչ ենք անելու այդ ճշնամանքի հետ։ Այդ ճշնամանքը կառավարվելու է, թե անկառավարելի է լինելու իր հետ բերելով անկառավարելի հետևանքներ։ ես կարծում եմ, որ մենք պետք է այդպես չանենք, մենք պետք է կառավարենք դա շատ զգուշ շատ նրբանգատ շատ շրջահայաց որովհետև դա միակ օգմանի լույսվող հարց չի սա է իմ պատասխանը շնորհակալություն պան վարչապետ ես նաև ուզում եմ արձանագրել որ շատ դրական եմ գնահատում այն փաստը որ հայաստանի ապագայի եւ արցախի ապագայի հետ կապված նույնիսկ այս դահլիճում կա ոգևորություն եւ այդ ապագան կա Եվ եթե ինչ-որ բան ունենք ասելու ավելացրեք, որտեվ սարդզագանկի հնարավորությունը ծեր, եթե ոչ ես փոխանցեմ հաջորդ պատգամավորին հարցի հնարավորությունը։ Այո, գիտեք, ես համաձայն եմ ձեզ հետ։ Ես շատ տարօրինակ եմ համարում, որ արձանագրումը, որ Հաստանի հանրապետությունը ունի ապակա Արցախի հանրապետությունը ունի ապակա, այս ժողովուրդը ունի ապակա։ ארגן אגרומה եւ դրան հոտնկայ ծափերով ארגןելը ארժանանում է դատապարտման հիմա էլի վերադառնալով մեջբերումը եթե մեկը ասենք թուրքական գործակալ լինի ու ծափտան նրա վրա որ Հայ ժողովուրդը ապագա ունի եւ ասի դատապարտում եմ։ Բա եթե եթե որևէ մեկ մեկը հանկարծ թուրքական ցորցակալ լներ, էլի նույնքեր քարցական կեր, չէ՞։ Գասեր ոնց, էդ ինչ է կա։ Ոնց հայ ժողովուրդը ունի ապագա։ Հայ ժողովուրդը ունի ապագա։ Ոչ մենք ասում ենք, հայ ժողովուրդը ունի ապագա, Արցախում, Հայաստանում, Հայաստանը Արցախ ունեն ապագա եւ ծափահարում են սրան։ Եվ դուրս ենք վռնդում բոլոր նրանց, ովքեր կասկածի տակ են դնում այս արժանացումը։ Շնորհակալություն։